Բարի օրհնյալ կիրակի մեզ բոլորիս, սիրելիներս, ամենա բարի կիրակին մեզ բոլորիս։ Այսօր մի քիչ երես ենք առել, ուշ ենք արթնացել, մի քամի, մի փոթորիկ, մի պոպորոց, ես չգիտեմ, թե էդ ինչ էր, ու ուզում եմ իրիկունը երկու անգամ լվացք անելուց հետո առավոտը ընկերոջս եկավ կոֆե խմելու, կոֆեն ձեռիցս ընկավ։ Ուզեմ չուզեմ, լվացք եմ անել։ Հա, արի նայն։ Բարև, բարև, բարև։ Լավն ա, չէ՞։ Александра! Մեր Քո տունը շենգելիքն ա տանել։ Գիտեմ, բայց դա ինչ մի կարևոր ա։ Կոֆե դնենք, էս։ Ինչ լավ բան ա, չէ՞, սա ինձ որ հարմար ա շատ, սիրելի հետևորդներս, այս շտատիվով հլա որ չեմ նկարում, պետքի դեպքում արդեն սա եմ օգտագործում։ Ուրեմն շատ-շատ ժամանակ ա անցել, մի հատ չոսպա բերեմ, կոֆե դնեմ, հանգիստ խմեմ։ Երևի թե իմ վերջի կոֆեն կլինի սա, այնքան արև ա, արևն աչքերս ծակում ա։ Լվացքս չորրորդ լվացքն եմ անում, իրիկունը երկու անգամ արել էի։ Ահա։ Ու էլ չէ։ Գիտեմ իմ հետ շրջողները շատ եք։ Եկեք հավաքվեք, մի-մի կոֆե խմենք ու օրը կիրակի ա, ինչն ա շատ, լիքը գործ ա։ Երևի հետ եմ ասել։ Գործեր, որոնք որ սկիզբ ունեն, ոչ էլ էտա վերջ։ Գործը գործի հետևից։ Լավ ա առնում, որ խոսքի ընկերներդ քեզ հիշում են, ուրեմն դեռ առավոտ շատ շուտ էր, ընկերուհիս զանգեց, թե այսօր գործի չեմ, արի մի-մի կոֆե խմենք, էտա կոֆե խմեցինք, կոֆեն ձեռիցս թափվեց, ընկավ։ Հետո գիտեք, ֆողս տենց բան չէր եղել իմ հետ։ Մհանա դառավ, սփռոցն էլ լվացվեց, էլի։ Հիմի էտա լվացվեմ, սփռոց ա, դիվանը ծածկոց, մի խոսքով, տենց բաներ, էն ինչը որ պետք ա, անգամ էս ամանի, այ էս կտորից հետ լվացված ամ, սաղ լվացել եմ, տեղավորել, ձևավորել, հա, սենց ասեմ, ու շատ գործեր եմ արել, այսօր իրիկունը հյուր եմ ունենալու, հյուրեր, բայց էտա երեկ կասկածում էի, այսօր հասկացա, որ կադրից դուրս չի երևալու։ Այստեղ իմ բախչի կանաչին էր, լվացել եմ, չորացել ա, էն ամեն մի պուճուր տերևն էլ վերցնում եմ, որովհետև համով ա, տնական ինչը չի համով։ Դե ասեք իմանամ, դրա համար էլ վերցնում եմ, դնում սառնարան, հետո, չբերեցի, Ալեքսին խանութ եմ ուղարկել, ջերմուկ ա բերել, ձու ա բերել, ձուն դառել ա ոսկու գին, սիրելի հետևորդներ ջան, այս խի ա սենց եղել, ես էլ չգիտեմ, ու ստեղ երկմտանքի մեջ եմ, այս կարմիր դիվանին, էսա մի հատ պիլիսոս կանեմ, այն ծածկոցն եմ ուզում գցած լինեմ։ Ստեղ էլ այն լուսամուտի համար պատվիրակ ունեի։ Ուզում եմ հասկանամ երկարությունը կգա, թե ոնց կլինի։ Այ դա եմ ուզում հասկանամ։ Երևի էսա իրար հետ կչափչփենք, հասկանանք։ Էս խաշած կաղամբն ա, ինչ որ մի բանի հետ չլինի, տուշիկ կանեմ, սիրելի հետևորդներ ջան, որ չթափեմ։ Կոֆեիս մեջ որ մենակ ջուրը չդնեմ, մի հատ էլ կոֆե լցնեմ։ Ժամը 3-ն ա, նոր վլոգ տեղադրեմ, էդ էլ չերևնա, հիմի թասնեսկով ու փորձեմ բարձրանալ հլա իրար հետ նայենք ու հասկանանք, նենց կուզեի, ստեղ էլ սպիտակ եմ ուզում, չգիտեմ թե խի, էն մեկից կա, կարամ և նրանից անեմ, մտածում եմ սա երկար ա լինելու, սա երկար ա լինելու, իհարկե, ճիշտ էր մտածում էի, չէ, սա չեղավ, սա չեղավ, սա չեղավ, լավ չէր է, ուզում էի պատուհան, մատուհան սրբեի, էդ էլ առաջ տանեի, լավ չեղավ, սա ուրեմն ծածկեմ, նորից, ով էս չափ ու ձևերից ոնց եմ հոգնում, ես իմ գլխին գործերա որ բացում եմ, սա երևի ուրեմն այն մի պատուհանին, Վալպերիսից էի պատվիրել, սիրելի հետևորդներ ջան, սա այն դրսի պատուհանին էլ կարա գնա, որպես սպիտակ, ճերմակ, թե տակը կարող ա կտրել տամ, ինչի եմ ես ուզում սպիտակ վարագույր, ինչի ես հենց խոհանոցի համար սպիտակ եմ ուզում, բայց նենց ա որ, ոնց ասեմ, նրանցից կա, ես հլա ծալեմ, կարող ա սա էլ կիսեմ, դերձակին տուն կանչեմ, մի հատ չափենք, ձևենք, հասկանանք որտեղ ինչ ենք անում, սիրելի հետևորդներ։ Այս սրանց օրերը տենում եք, ես ոնց ա կադրը վառում։ Ես մի հատ պատվարի մեջ դնեմ։ Այստեղ բանում եմ հեսա գլադկի։ Այն դռան մասն էլ կա, չէ՞, կախած նույն վարագույրից ու պարզ ա որ նա երեք ու քանիս էր, դուռը չկա այդքան, նրա վերևն էլ կա։ Երևի թե ջղայնանամ սաղ մի ֆոնի վրա անեմ։ Ստեղ չգիտեմ, ինչի սիրտս ուզում էր, որ սպիտակ լինի։ Ինչի տենց ուզեցի, ես էլ չգիտեմ, բայց ուզեցի։ Կոֆե սեփի գնանք այն մի սենյակ, մի բաժակ կոֆե խմենք, հետո այստեղ համով տոլմա ունեմ, ղոնախներս որ կգան, բլինչիկ ունեմ, կոտլետներ ունեմ, մի խոսքով մինչև իրանց գալը թե կհասցնեմ, թարմ էլ կսարքեմ, թե չէ, այն մեկից կա ու կա։ Հենց ա որ նայել ա թարմ, բոլորս էլ գիտենք, որ միսս արցախցի տուն կարող ես պահես մինչև 3 ամիս։ Առավել ևս կիսաֆաբրիկատներն են։ Ես էփել եմ իմ կոֆեն, գիտեմ, իմ հետ սրճողները շատ-շատ եք, սիրելի հետևորդներ ջան, ինչի համար ուրախ եմ։ Այ էս սանավեսկես էլ եմ ուզում փոխեմ, գլադկի լինի, թարմություն եմ էլի ուզում, ես իմ մեկա որ կա, նենց չի որ ավել անգամ գումար պետք ա փչացնեմ, էս անեմ, էն անեմ, չէ։ Ալեքս, պատրաստվի, որ էսա դաս ենք անում։ Շատ ես է հեռախոսի մեջ, ոնց ոչ, ոնց ոչ, մի հատ դզվի, մի հատ դզվի։ Թող էդ հեռախոսը։ Դեռ զարդարելու կիսատ գործեր ունենք։ Այստեղ։ Երբ որ իմ ասածները կլսես, այդտեղ էլ կզարդարվի։ Հետո կկարդանամ, հիմա չէ։ Ահա, այստեղ իմ տոնածառը, բայց որ այնտեղ կարմիր պլեդը դնեմ, խո, էս ինչ լավ փափուկ էր։ Էս ջիլետը թափի, որ ուստեղ սառնա, տղա։ Ար։ Ջափսին անջատել եմ, սիրելի հետևորդներ ջան, որ մի քիչ խնայենք, որովհետև դրսում լավ տեղը տեղին արև ա, ու նենց սաստիկ ցուրտ չի։ Իրիկունը շատ ուշ եմ քնել, մի երկու պատրաստություն էի տենում, գործ էի անում, ինչքան ուզում ա ասենք, քնի հաշվին գործ չանենք, միևնույնն ա, մեկը ես էլի անում եմ, որովհետև այսօր որ մի քիչ ու ժամը 2-ն էր, չէի կարողանում մեկա քնեմ ու թե ոնց ա եղել, ինչ ա եղել, աչքս կպել ա, 4-ին զարթնեմ, էն էլ մեր էս առաջի հարկը դժվար ա լսվում դրսի ձայները, մինչև դե տեսախցիկով չես նայել, ու բանա, նայում եմ, որ քամի, փոթորիկ, փոթորիկ ու լույս։ Մտածում էի չի լինի, բայց չէ, լույսը կար։ Դե ավերիչ քամու հետևանքների մասին ինձ թվում ա սաղս էլ լսել ենք, չէ՞։ Ապարանը, որ այդքան սիրուն զարդարում են, տվել քանդել ա։ Իրիկունը խումբ կա Facebook-ում, ավելի շատ ես Facebook-ում եմ ակտիվ, եթե նկատել եք։ Instagram-ում նենց հաճախակի, բայց SMS-ներին, նամակներին ուշադիր եմ, իհարկե, ասել եմ, գիտեք։ Նայեմ, որ մի լավ աղջիկ կա, ինքը հենց ապարանից ա, նեղված նկար էր դրել, այդ շուռեկած տոնածառը, էս, էն, էն, ու նայում ես, ինչքան ափսոս էր էլի։ Ու հենց այդտեղ հասկանում ես, որ բնության աղետների դեմ ոչ մի բան չես կարող անես, աղետը դա հենց աղետ ա։ Ինչքան ուզում ա մոչնի սարքեն, էն անեն, էն անեն, բայց բնության աղետի դեմ դեմն առնել չես կարա, սենց ասեմ։ Ու առավոտը զարթնեմ, ինձ մի հատ մեծ սյուրպրիզ, ով վլոգում ցույց տվեցի, չէ, որ առավել ևս չեմ սիրում, որ դռան առաջին եմ, որ մի հատ խոտի հատիկ էլ առնում, նրվերս խախտվում ա, դուռը բացեմ, տենամ, ես չգիտեմ, էն ինչ մեծ տերևների կույտ պտտել ա քամին, բերել նվեր տվել ինձ։ Հետո մաքրեցի ես կոմեն կոմ, հետո եկա տներով, դե սկզբից դուռը տես չեմ մաքրի, որ հանգիստ զգաս, ես տենց եմ, ես սիրում եմ, որ սկզբից դուռը, հետո տունը, Ալեքս։ Հա, ու մինչև մի քիչ կամաց, ու մինչև տուն եկա, սիրելի հետևորդներ ջան, տանն եմ երկու գործ բզբզացի, ուրախացա, որ հարևանուհիս եկավ, որովհետև առանց շփման ում ենք պետք, ես չեմ սիրում, մենակություն, սիրում եմ շփում, չեմ էլ ասում եմ, որ իրար տներից դուրս չգաս, էդ էլ չի մի բան, բայց շփումը պետք է ու անհրաժեշտ։ Նստեցինք, հալալ զուլալ մի հատ կոֆե խմեցինք, իրեն պուճուր բաժակներով իհարկե։ Ես սրան եմ սովոր։ Ու մի էլ ուզում եմ մի հատ ընդհանուր, գիտեմ, խիղճս հանգիստ է, շատ սենց մաքրելու բաներ չունեմ, այն կողմի լուսամուտներն եմ ուզում հեսա մի հատ մաքրեմ, որից հետո բլինչիկի խմոր գոնե անեմ, երբ լինի գնամ գամ թխեմ, դժվար գործ է, գիտեք, ոչ թե դժվար, ժամանակատար, մեկը մյուսի հետ չշփոթենք, էդ էլ անեմ ու եթե կասեք շուտ ա նոր տարվա համար, շուտ չի, իրան առանձին առանձին դրեք, սառեցրեք ու հետո փառք Աստծո միկրովալնովկեն էլ ունեմ, բայց հետ բերելու համար ես միկրովալնովկա չեմ օգտագործում։ Ես դնում եմ լավ որակի տապակի մեջ, առանց բուսայուղի, առանց մեկ էլ մյուս բաների։ Թողնում եմ, որ ինքը հալվի, հա, այդ սառույցը, սառած վիճակը հետ գա։ Շատ աննշան կրակով ամենափոքր աչքի վրա եմ դնում ու թողում, որ ինքը տենց հետ գա։ Հետո որ արդեն զգում եմ հալվեց, աչքս կերավ իրա այդ հալեցված վիճակը, արդեն, սիրելի հետևորդներ ջան, ինչ եմ անում։ Այս պահին մատնահարդարումս նայեցի ու մոտավոր արդեն տոնական մատնահարդարում հորինեցի իմ համար այս պահին։ Ու արդեն բուսայուղ եմ լցնում, ժարիտում, խոսքից խոսք չթրջեմ, որ չմոռանամ որտեղ ինչ ասեցի։ Ու տենց շատ լավ մնում ա, այն վերջի օրերին էլ քիչ ենք ծանրաբեռնվում, հետն էլ վերջի օրերին ես ուրիշ ավելի կարևոր գործ է ունեմ, չգիտեմ կադրում կասեմ չեմ ասի, դրա համար ուզում եմ, որ մի արած լինեմ, պլյուս դրան էլ գիտեք, որ ես սիրում եմ իմ սառցախցիկը միշտ կիսաֆաբրիկատներ ունենամ, դա իմ համար լիարժեք փրկություն ա։ Հենց դրանց ունենալով եմ ես կարող Ալեքսին ստեղ տանեմ, այնտեղ տանեմ ու այդքան հոգնած ջարդված վիճակից հետո չես գալի տուն ու ասում՝ վայ, բա ինչ եփեմ, բա ոնց անեմ, մի քանի նրբաբլիթ դնում ես, տաքացնում, մի բաժակ թեյի հետ ընտիր ա առնում։ Նույնը կոտլետը, նույնը մյուս բաղադրիչները։ Սիրելի հետևորդներ ջան։ Հիմա Ալեքս, իմ էն մի հեռախոսը կբերես, ցավդ տանեմ։ Վլոգից մոռացել եմ կարգավորումներ տամ։ Էդ էլ անեմ, քանի լույս ունենք, այ ցերեկը 2-3 անգամ լույսերը տարան բերին, տարան բերին, մեր ինտերնետը պահի տակ կորավ, հետո էլի եկավ, դրա համար փառք Աստծո ես կապի խնդիր չեմ ունենում, շատ-շատ գոհ եմ իմ կապից, արագությունը տեղը, ամեն ինչը չոթկի կապ ա, լավ կապ ա, բայց այսօր ոնց որ թե էն մյուսը բեր, հա, ցավդ տան, էն մյուսը բեր, այսօր ոնց որ թե բա եղավ, ինչ որ թե շտոտը իրան չարդարացրեց, էլի։ Բայց մի էդ էլ, էդ հարցն էլ լուծեցինք։ Հիմա քանի լույսը կա, ինձ պիլասոսի համար էիք գրել։ Հլա այն պիլասոսն ընդեղից բեր։ Որտեղ ես։ Կամոդի մոտ եմ դրել։ Սենյակ մտի։ Այդտեղ չի։ Մտա սենյակ։ Դե մի նայ, տես ուր ա։ Ստի։ Գարդերոբի մոտ նայ։ Ստի։ Հա, դե բեր, ազիզ ջան։ Զարմացել ա։ Չէ՞ որ մեր տեղը էդ չէր, չէ՞։ Ինձ գրել էիք, սիրելի հետևորդներ, լավը չի, գրել էիք, որ հմի որ դառնա, ռոբոտ պիլիսոս են առնում, էս են առնում, էն են առնում։ Ես կխնդրեի թույլ տայիք, որ ես որոշեմ ռոբոտ պիլիսոս առնեմ, թե ինչ առնեմ։ Կարծիքներ ընդունում եմ, այ բայց որ ուղղություն եք տալիս, այդ ուղղությունը ամեն տան կին իր տան համար ա որոշում ու ոնց ասեմ, ես կխնդրեի, որ թողաք ես կողմնորոշվեմ, ռոբոտ պիլիսոս առնեմ, թե ինչ առնեմ, թե ոնց առնեմ։ Ինձ ես սա էի ուզում շատ-շատ շուտվանից, շատ շուտվանից, ովքեր չեն տեսել, հեսա, այս պիլիսոսն ա, գրել էիք, որ ես 20 հազարով եմ առել, հմի դե փոխվել ա, իհարկե փոխվել ա։ Ես կարծեմ 14 հազարով եմ առել, եթե չեմ շփոթում։ Մեկ էլ գրել էիք, որ խալին չի պիլիսոսում, հավատացեք, էն էլ ինչ ձևի, որ ընտիր քաշում ա, ոչ թե քաշում ա, այլև իրոք քաշում ա։ Եկեք էսա իրար հետ փորձենք, որ այդ կարծրատիպը ձեր մեջից կորի։ Իսկ ռոբոտ պիլիսոս ես չեմ ուզում, այ ավելի շատ այն ապակի լվացող սարքն եմ ես ուզում, քան ռոբոտ պիլիսոսը, որովհետև իմ երկրորդ հարկի համար դա փրկություն կլինի։ Իսկ առանց ռոբոտ պիլիսոսի ես յոլա կգնամ, ավել անգամ նամանավանդ ինձ, իմ նման մարդկանց, ավել քաշ ունեցող մարդկանց, հա, սենց ասեմ, ավել շարժումը ոչ թե պետք է, այլև անհրաժեշտ է, սիրելի հետևորդներ ջան։ Դրա համար եկեք մի հատ ցույց տամ, թե սա ոնց է քաշում, ու հետո կադրը անջատեմ, որ համացանցը չդղդղա ու շուխուր խառնաշփոթ չանի։ Ահա, նայենք ստեղ, հեսա, չգիտեմ, ֆիքսում ա, թե չէ։ Նայ, այս սպիտակները խնդրեմ, նույնը ստեղ, սպիտակներ, հենա, այ այնտեղ, խնդրեմ, խնդրեմ, էլ ոնց չի քաշի, ու նույնը ստեղ։ Տեսեք, մի փոքր ինչքան հավաքեց ինքը։ Ոնց էլ ով ասեց, որ գրել էիք գորգը չի քաշում, չի մաքրում։ Շատ ընտիր ու արտակարգ ձևի մաքրում ա։ Դե քանի ես միացրեցի, անցնեմ պիլիսոս անելուն, հետո լվացքս վերջանա տանեմ փռեմ ու բլին ու խմոր եմ անում ու մինչև ինքը կհանգստանա, գոնե Ալեքսի հետ մի քիչ կկարդանք, գնացի։ Ահա, այս հլա դնեմ ստեղ, սա էլ ստեղ, ձեզ ցույց տամ իմ բլինչիկի խմորը, որ արտակարգ է, էլի, սիրելի հետևորդներ։ Իմ շատ-շատ հետևորդներ են սարքել, իրանց գոհունակությունը միշտ հայտնել, որովհետև յուրահատուկ խմոր ա սա, ուղղակի հանգստանալ ա պետք իրան։ Եկեք այս ամեն ինչից հեռու տանենք, հետո բարձրանանք վերև։ Ստեղ հիշեցի Հայկոյի վերև երգը։ Օպա։ Այ մայրա ջան։ Ինչ եմ ուզում անեմ։ Օպա, ուզում եմ ծունկս ցաված է։ Գրել էիք, որ Անահիտ ծունկը ցավում ա, մահալ է ստանում, ես էս անում էի, հա, բա ինչ անեմ։ Բան վրանաս ծախեմ, սիրելի հետևորդներ ջան, հլա դուք ինձ ասեք, ես էլ իմանամ։ Երբ որ իմ ամեն ինչի սենց անենք, հետևում ես եմ կանգնած ու ես գիտեմ, որ պետք է սուսուփուս անեմ, քանի որ օգնող չունեմ։ Էս։ Էս հետ գնա թողել էստեղ։ Էս մեկն էլ եմ։ Այս անգամ ծանր ա, որ դմփում ու զմփում ա մեկ-մեկ։ Արդեն ա պատրաստ զմփալու։ Լավ էլի։ Թող սենց լինի։ Լավ, արի սենց դնամ։ Որ չզղկվի, ջարդվի։ Ու մի հատ էլ սա սենց մաքրեմ։ Տենամ վաղը կբերեն վարագույրս։ Զանգել եմ, պայմանավորվել, սիրելի հետևորդներս։ Հույս ունենամ, որ վաղը կլինի։ Օպա։ Էս հլա սենց։ Տնա տուրիստ չեկավ, չէ։ Էս սենց։ Ասենք թե։ Ժամը 9-ին հյուրեր եմ ունենալու։ Ասում եմ մենակ։ Էս մաքրվեց, օխ, ոտս։ Դե որ մաքրվեց, շատ լավ ա, շատ։ Մի հատ բարեհաճող ձևով իջնեմ։ Սրան սենց անենք։ Օ, պետք է էն ինչ էր արա։ Եկեք, ոչ ես էս կարմիրից ստեղել եմ ուզում է։ Ախր ես էս կարմիրներն եմ շատ սիրում, եթե անկեղծ։ Ինքը այնքան ծանր է, այդ չիշկեքի հաշվին, որ կարող խայտառակ ձևի վեր ընկնի։ Ահա, խնդրեմ։ Չի ուզում։ Что ты не получится։ Բայց ինքն է իմ ձեռին։ Ես չեմ իրա ձեռին։ Որ լռեմ ու հանդուրժեմ։ Եղավ։ Եղավ։ Բայց էս պահը դուրս չի գալի։ Ոչ թե դուրս չի գալի։ Այն օրը տատու թոռ կախեցին։ Մանի ես որ փոխեմ, ասելու են չուզեցիր։ Բա, էդ էլ կա, է։ Էդ էլ կա։ Էդ էլ կա։ Էդ էլ կա։ Թող իրանք սրտով էլ լինի։ Ծանր ա, ծանր։ Էն էլ ոնց ա ծանր։ Այնքան ծանր ա։ Չես իմանում ինչ անես այ մարդ։ Վախենում եմ, թե կտամ կջարդեմ։ Իսկ ես չեմ ուզում, որ ջարդվի։ սա մոտավոր սենց էր։ Ոնց որ տենց էր, չէ՞։ Всё, էս մի հատ։ Ինչ ենք անում։ Չէ, հյուրերիս գալը։ Գիտեք, ես դեռ ահագին վախտ ունեմ։ Ու ուզում եմ մի քիչ տոնական տեսք հաղորդեմ։ Մի քիչ էլի չիստիմ բլիստիմ անեմ, շատ գիտեմ, գործեր էլի, որ կարելի է արած, սաղ դուռը լվաց կա, սրանք էլ եմ լվացել, այն տոնական ծածկոց ունեի, որ Ամերիկայից նվեր ենք ստացել, էդ էլ ա լվացված։ Ալեքս ջան, մկրատ բեր արի ստեղ կպցնենք զարդեր։ Մկրատը բեր արի ստեղ զարդեր կպցնենք Շուշին։ Առանց քեզ դե դրա համար ասում եմ քեզ նեղություն տուր, համեցի ախպերականով։ Կլադովկից։ Էս սենց։ Մի հատ թարմացնենք, էլի։ Էն օրը հո մաքրել էի։ Էս կողմն էլ վաղը կմաքրեմ, այսօր չեմ հասցնի։ Թևերս ցավում ա, որ ճիշտն ասեմ։ Չորացա՞ր մազերդ լավ։ Սպասի, հանեմ։ Ալեքսը գնացել ա լողացել։ Սպասի, հրատել Այս ընթացքում դասմաս ենք արել։ Բայց դու սա չէիր ուզում։ Հա, ուզել էի, ասում։ Այս Հրա հանեմ, տես, ծածկոցը։ հրա հանեմ, տես չորացել, ա, իրոք։ Էս սպասի։ Հա։ Այդ տարտի դարակը։ Այդ որ դրել էի։ Հա։ Ինձ սարում դարակի Հա, մեջ, չէ՞։ հա, հա, կյանքս։ Սա ստեղ ավելի տոնական ու լավ տեսք ա տալի, սիրելի հետևորդներս։ Տեսեք, որ ձեր կարծիքը ընդունում եմ, էլի, բայց այն որ ասում եք, թե ռոբոտի վախ կա, սրա վախ կա, նրա վախ կա, ուրեմն իմ գումարը այդքան է հերիք։ Հեսա բերեցի։ Ինչի՞ եք ուզում Այս ինչ մեջ է լինում։ Թողեք, Չբացեմ ուտեմ։ թողեք։ Թողնամ։ Այսպես։ Ինձ թվում է սիրուն եղավ, չէ՞։ Բա, դե արի սկսենք։ Այս Բացենք, կողմ արի, որ կամերայում երևանք։ բացենք։ Հա, Մի րոպե, բայց ուսա էի ուզել։ հա։ Էն դուռը գնա փակի, ամեն օր նույն բանը ես քեզ ասում։ Էս տենաս որակողներից ա, թե որից ա։ Այնքան դժվար են մեկ-մեկ իրանք պոկվում, որ չես իմանում ոնց անես։ Արդեն երևում ա, որ անորակն ա մեզ բաժին հասել։ Օհո, էս ոնց տենք։ Մկրատով։ Սպասի հիմա։ Երեխան էլ ա ուզում հանի, բայց մի հատ ես ուզում եմ։ Սա անորակն ա, սիրելի հետևորդներ։ Էս ոնց տեմ հանի։ Օ, օ, հո, հո, հո։ Ուր կպցնենք սա։ Բա դու հանի։ Պարապ Ձմեռ պապ։ Մատերդ մենակ իրանտի նոր եմ սրճել։ Լավ եմ, չէ՞ ասում։ Պետք չէ մկրատ, դե մաման, դնեմ ես մի սեղանի։ Հա, դե։ Մամի, ի՞նչն ենք կախել։ Այս թյունիկները կարաս դու հան, ոսկի ես չեմ կարող։ Ոնց Ահա, հանեցի Ձմեռ պապի։ Այս մեկին ուր դնենք։ Այս մի պատուհանին է կարելի դնել։ Տեսնենք։ Այո։ Բայց սա չասկցի, չէ՞, աղբոր։ Լավ որ չէ։ Շո, ես տեսեցի։ Երկու Ձմեռ պապ։ Տեսի եմին եղել մին։ Վայ, վայ, վայ։ Այդ մենք ենք այս շուկայից։ Չէ՞։ Հա։ Տես փորձի, տես կարաս դու այդ պոկել։ Չհասկացա։ Դժվար ա, չէ՞, պոկել։ Չէ, նենց այդ կպցրել են որ։ Գիտեմ որ դժվար ա։ Որտեղ եմ կախում։ Ստի։ Պոկի, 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 զգուշ չճղես։ Ոй, չէ։ Ճղում է։ Հա։ Դժվար է։ Օհո։ Այ քեզ բան։ Բայ։ Շտեր արեցի, բավեր պոկեցի։ Սպասի, այսօր դնենք։ Արի, այսօր ստե դնենք։ Ահա։ Դե կախի։ Ա, այն տոնածառի բանտը բերենք, ստեղ դնենք։ Ինչ տոնածառի Այն բանտ։ գցած բանտիկը։ Ահա, տենամենու վազագում։ Ո՞վ ա։ Հա։ Տատու թող օձերի մեջ է։ Է, Բայ, փչացնում եմ, այ։ Էս էլ սենց։ Так։ Ստեղ հետաքրքիր է, չէ՞։ Հավեսա։ Մի քիչ տոնական օդ ա, էլի։ Ինչ էր ասում, Բոքոնյա։ Մալադեց։ Բայց կարմրոտ էլ ինչ որ թե մի բան կուզեի։ Հետևորդներս չի պոկվում, այ։ Չի ուզում, որ պոկվի։ Բան օգնեմ։ Ես իմ ասիս։ Սպասի։ Չէ, չէ, փչացնում եմ, հա, սպասի անեք։ Ահա, Այստեղ մեկը։ Սպասի, ուր գնանք։ Այն մի պատուհանի վրա կախենք, թե չէ։ Սպասի։ Կախ ես ինձ մեր պապիկի վրա։ Ինձ սիրում է մեր պապը, մա։ Էտե գցելու են կախվո, չէ՞։ Հա, ոչ չենք անի։ Կախի, ա, այս մի պատուհանի։ Ստեղ։ Հա։ Սրանը սիրում Թող քու ասնի։ Մատերով շատ մի անի։ Չէ, շատ չոր եմ, ժամը։ Լավ սրբեցի, ա, պետք չէ։ Մի հատ էլ եմ ուզում էլի բան առնենք։ Չէ, հերիք։ Այս մի հատ պատուհանի համար եմ ուզում առնենք ու էտե կախենք։ Տեղը է։ Հա։ Հա, էդի ամոթ չի էլի։ Всё, վերջ, էլ բան չկա։ Վերջացավ, չէ՞, էս Մի հատ նայեք։ մնաց։ Էտե կգցեմ ախպա։ Որ տանեմ գցեմ ախպա։ Всё, էլ բան չկա, չէ՞։ Տոնական օդ ա էլի, չէ՞։ Ինչ կասեք, սիրելի հետևորդներ։ Էս Վարագույրս էլ կախվի։ Ասեք, որ ընտիր ա։ Տունը սենց, կոնածառը սենց։ Ուղղակի գիտեք ինչ եմ մտածում, ասնեմ, կարող ա սա օրինակի համար լայ թողալը, սենց ավելի։ Գնանք ես չխանգար։ Կարող ա գիրք բացես, մի քիչ էլ կարդաս։ Լավ է, բա որ ես ջղայնանաս, վախենամ որ ես ջղայնանաս։ Դե որ լավ կարդաս չեմ ջղայնանա, էլի։ Դե ես աշվառում այդ կարդամ։ Հա, խոստանում ես։ Հա։ Ապրես թե գնա։ Նկարես ես բարերի անակ նկարանի որ լավ Չգիտեմ, կարդամ։ նայած քեզ ոնց պահես։ Հա։ Երևի սենց անեմ։ Ճիշտ ա, սենց նախշը կորավ։ Բայց փոխարենը բազմոցը ամբողջությամբ ծածկվեց, սիրելի հետևորդներ ջան, ու որ ով էլ նստի, այդ թվում ես ու իմ տղեն ենք հիմնականը նստում, ինքը ոնց ասեմ, չի էլի տեսքից ընկնի, ես էլ չեմ ներվայնանա։ Ես սիրում եմ, որ ամեն ինչը իրա տա, всё, ընտիր։ Սենց ավելի լավ ա, այս կողքերից էլ ծածկվեց։ Այ հիմի մի երկու սեղանի բանման պատրաստ եմ։ Մոտենամ էլ որտեղ կարանք հանդիպենք։ Ալեքս, արի Սուսանի կաթի ամանը տար ու արի, հա, բալա։ Ես հավես եմ տանելու։ Կապիշոնը դի, կապիշոնը դի, շորի։ Սա, Հա, այս այդ արի մի հատ նորմալ օդ կոչկան։ կոչք։ Եկեն արտան էսա հնկա հավեր է սարներու։ Առել եմ, էլի։ Մամա Վանաձորից առավ։ Հա։ Գնա։ Էլ ինչ էի նայում նոր տաները խաղալիքներ։ Վիդեոներն էի փրփրում։ Հա, այստեղ հավա գնացել էի Վանաձոր։ Ինչ էի նայում նոր տան ասենց։ Ինչ էիր ուզում նայեմ։ Դե գնացես եւ նոր տան խաղալիք ես նայել, բան ես նայել։ Այս էլ Պարսեդա տատիկանց կրոլիկներին տուր ու այ։ Կրոլիկներին կտամ։ Դե այդ Բայց դե ես տանում ու նոր, հետո այդ տան, կտամ հետո կտաս, դա կտամ։ Հա, Գործը լի գնա վազելով։ Դուռը! Մենակ չկա փակ, բայց էլի լավ էր։ Սիրելի հետևորդներ, էլի լավ էր։ Մաթեմը արինք մի քիչ, ինչքան կարողացանք մեր չափով։ Ես իմ ինչեր չեմ պահանջում։ Ամեն մարդ իր չափն ունի։ Որ ավել պահանջեմ ու գիտեմ չպիտի լինի, իմաստը որն ա, ինձ տանջեմ համ Ալեքսին։ Չկա նման բան։ Ես սիրում եմ, որ ռեալ մոտենամ ամեն ինչին։ Ահա։ Հիմա, գիտեք ինչ եմ ուզում անեմ։ Քանի չի մտնե, սելավ էլ չկա։ Չստերս են հայաթն դրած է։ Ինչ ենք անում։ Ցեցն ընկավ ջանս, գնամ են մի կողմից է սրբեմ, էլի, ճիշտ է դա, չէ՞։ Արի տար, ուրեմն մաքրեցի պրծա ու նայեք, իմ բերքը հավաքը, երեկվա քամու շնորհքն ա։ Տելեֆոն նմերս դրած ա։ Սա։ Չէ, այն մեկը։ Խնձորի մոտ։ Տարտու դվար։ Հա։ Թող էդ, Հաց նրա հիմա։ թող էդ, Ալեքս։ Դե մի գնա։ Սիրելի հետևորդներ ջան, այ քեզ բերքահավաք։ Ընե ձմռան օրը։ Ուրեմն որ դուրս գան, գիտեք ինչ եմ առնելու։ Instagram-ում թրենդի մեջ հա, այն Տեո ձեռի օճառներից։ Մի հատ դրանք ձեռքերս նորմալ ու հարևանուհիս մատնահարդարում է, շատ-շատ հավանեց։ Մենք սիրում ա։ Ասում եմ, հա, բա, կամաց-կամաց նմանվում ես քեզ։ Ասում եմ, դե փաստորեն։ Էս, հիմա ինչ ենք անում։ Միշտ ենք անում, բլինչիկ ենք թխի։ Էլ ուրիշ ինչ կարանք, ինչ անենք։ Ասաց Լորա տատիկին, թևերս քշտեմ։ Ու 3-4 լիտր բլինչիկ թխեմ։ Սա մինչև թխեմ է։ Այս պահին դեռ մինչև 9 ժամանակ ունեմ։ Գոնե մի ժամ թխեմ, հետո էն էլ հետո թխեմ, որ շատ էլ չհոգնեմ։ Ճաշեր-մաշերս պատրաստ ա։ Ծառի հետ տոլմա-մոլմա սարքել եմ։ Ինձ մնում ա, որ էդ անեմ ու պրծնեմ սալատ, թարմ պամիդոր, մի խոսքով չեմ նկարելու, որովհետև իրանք չեն ուզում։ Իհարկե, սիրելի հետևորդներս, այդքան բան, գնամ բլինչիկ թխեմ։ Սիրելի հետևորդներ ջան, հյուրերս եկան, գնացին ու այդ ընթացքում հասցրեցի ահագին հանգստանալ, որից հետո անցա գործի, հետո ինչ արեցի, պարզ ա ինչ դե անի չեմ, խնդրեմ, բլինչիկ մի մասն արել էի, թարմը կերանք, նույնիսկ արդեն սրծախցիկը երևի մի 10 հատ ունեի, ոչ ավել, ոչ պակաս, վաղը ցույց կտամ, էս էլ սենց հավաքում եմ, Սրանց վրա սենց սիրուն, սիրուն դասավորեմ։ Թող մտիր, այնքան լավն է, այնքան լավ է։ Գծած սանտիմետրը դնես, տարբերություն չի տա։ Բայց տենց լավ է ստացվել։ Սաղ իրար հավասար են։ Մի հատ մեծ գործ համարում եմ ավարտած, գիտեք։ Ինչ ասեմ, ձեզ էլ բարի գիշեր ասեմ ու զբաղվեմ իմ գործերով։ Այս դեպքում բլինի փաթաթելով։ Այսպես սիրուն հովեսով։ Իրանք միշտ հավասար են, միշտ։ Միշտ, միշտ, միշտ։ Փոփուկ սիրուն, լավը, ինչ էլ ասեմ, հաստատ տեղին կասեմ։ Տիրիկ, տիրիկ։ Այսենց բաներ։ Ձեռքերս դողում են։ Մի հատ նայեք էլի։ Էլաստիկ, ընտիր, լավը, մի խոսքով։ Բարի գիշեր։